Նորին սուրբոցություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ եւ տնօրինությամբ կրթության եւ գիտության նախարար Տիար Արմեն Աշոտյանի արտոնությամբ եւ աջակցությամբ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնը նախաձեռնել է ավետարանական առակները հայ դպրոցում հանրապետական մրցույթը։ Այսօր Արմավիրի մարզի մշակույթի տանը տեղի ունեցավ ավետարանական առակները հայ դպրոցում մրցույթի 3-րդ մարզային փուլի ներկայացումները։ Արմավիրի մարզից ընտրված 13 դպրոցներից մարզային փուլ էին անցել 4 դպրոցներ։ Արմավիր քաղաքի թիվ 6 հիմնական դպրոցը, թիվ 4 ավագ դպրոցը, ինչպես նաև Արմավիրի մարզի Սարդարապատ եւ Երասխաղուն համայնքների միջնակարգ դպրոցները։ Արմավիր քաղաքի թիվ 4 դպրոցը ներկայացրեց ավետարանական առակ Բարի Սամարացին։ Այն համեմված է ժամանակակից մոտիվներով աշակերտների շրջանում առավել հասու դարձնելու առակի նշանակությունն ու իմաստը։ Ներկայացման ամբողջ աշխատանքները դեմի ձևավորում, հագուստներ, երաժշտություն կատարել էր 4-րդ դպրոցի հայոց եկեղեցու պատմության ուսուցչուհի Նազիկ Պետրոսյանը։ Բոլոր 4 դպրոցների ներկայացումներից հետո կկայանա հաղթող թիմի ընտրությունը։ Ժյուրի անդամներն էին մշակույթի տան տնօրեն Նախշուն Նազարեթյանը, Արմավիր քաղաքի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ստեփանոս Քահանա Մելիքյանը, ինչպես նաև Սարդարապատ համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Սարգիս Քահանա Խլղաթյանը, Արմավիրի մարզպետարանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության գլխավոր մասնագետ Նաիրա Սարգսյանը։ Ինչպես նշել ջուրի անդամ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու քահանա Տեր Ստեփանոս Մելիքյանը, կլինի նաև քվեարկության արկղ, որտեղ ներկաները իրենց դուր եկած ներկայացման անվանումը պետք է գցեն այդ արկղի մեջ։ Առավել ձայներ հավաքած ներկայացումը գլխավորապես ջուրի անդամների որոշմամբ կանցնի հաջորդ հանրապետական փուլ։ Չնայած այն հանգամանքին, որ Արմավիրի մարզից ընտրվել էին միայն 13 դպրոցներ մրցույթին մասնակցելու համար, Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու քահանա Տեր Ստեփանոս Մելիքյանը նշում է, որ մրցույթին չմասնակցած մարզի մյուս դպրոցներում է տեղի ունեցել առակների ներկայացում բաց դռների տեսքով։ Սույն ծրագրի նպատակն է Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցների աշակերտներին հաղորդ դարձնել սուրբ գրային ճշմարտություններին ավետարանական առակների բեմադրման միջոցով։